Ինչ կանես։ Կսպանես ինձ։ Ինչու այդպես կոպիտ։ Ասենք կարող ես շոգ բաղնիկում ջերմաստիճանը բարձրացնել։ Վերջ։ Ամեն ինչ կավարտվի։ Պետք չի, Ֆիլիպ, հանգիստ, քեզ չի սազում։ Չի համար, այ խելակար։ Այսօրվա համար, ես գում եմ, որ դու վատ մարդ ես, ես ատում եմ քեզ, Ֆիլիպ։ Ջան, շատ վատ ես։ Փորձում եմ ընտելանալ իմ քայլին։ Հավատալ, որ ես դա արեցի եւ համակերպվել այն մտքի հետ, որ նոր կյանքով եմ ապրելու։ Չմտածես, մամա ջան, ես կող կտեմ, իմ կան կող կտա, թորներդ կող կտեն, հաստատ մենք քեզ մենակ չենք թողնում։ Գիտեմ, գիտեմ, Բալես։ Գիտեմ, որ ես մենակ չեմ։ Դեռ Արի գնանք տուն է, առավոտից դարսերն ես լրիվ կսարես։ Սպարտակ ջան, մի քիչ էլ քայլենք էլի։ Չէ, մամա ջան, դու հաստատ լավ չես ցավում։ Գիտես, մի փոքր անհարմար եմ զգում, չգիտեմ տուն ոնց եմ մտնելու։ Էմիլիից ամաչում եմ։ Չի հասկացա, մամա ջան։ Դու ի՞նչ ես արել, որ Էմիլիից ամաչում ես, կամ Էմիլին ով է, որ իմյանը իրանից ամաչես, չի հասկացա։ Սպարտակ, սա ինչ խոսելու ձև է, ինչ է նշանակում Էմիլին ով է, քո կինն է, որին պիտի սիրես ու հարգես, ոչ թե հորդ պես տրորես։ Մամա ջան, եւ մի ոպը, եւ հետո ես չասացի, գիտես, որ ես վախենում եմ, ասացի ամաչում եմ։ Հետր մնում վախենա, իրայի ցավը տանեմ, դո սաղ, այդ թվում նաև Էմիլին, քեզնից օրինակ վերցրեն ու ապրեն ինձ, ոնց որ դու ես ապրում։ Այն ամեն ինչից հետո, թե դու ինչ ես տարե հորս ձեռը, թե ոնց ես քո կյանքի վրա խաչ քաշել ու ապրել համուստու դու ընտանիքիդ համար, ես մտածում քոզի պիտի բան անեմ, արդյոք անգնաստեմ, թե որպես սուրբ մարդու։ Կուզեի, որ զոհովություններս նպատակային լինեին, կուզեի լիարժեք կյանք ունենայի, լիարժեք ընտանիք ունենայի արդյունքում։ Ահա ջան, հաստատ քո զոհովությունները նպատակային, թող պապան մտածի, որ ինքը լիարժեք կյանք չունի։ Պապից էլ եմ ամաչում։ Ունենցա, որ հաստատ պապին կհասկանա ու ունենցա, որ ինքն էլ արդեն զզվե իրա տղու, այդ առած լակոտություններից, դա լակոտություն է, մամա ջան։ Սպարտակ, գիտես, անկեղծ պիտի ասեմ, բայց իմ մտքով անգամ չէր անցնի, որ դու ինձ կհասկանաս ու երբևէ թույլ կտաս, որ ես հորիցդ բաժանվեմ։ Հե, մամա ջան, հե ինչը որ կատարվեց մեզ հետ, ինձ էլ ա փոխել, դու գիտես ինչ, ինձ սպոն եմ մնացել։ Ինչ ասեց, ոնց ընդունեց այն փաստավորացիր բաժանվում ու քեզնից։ Դե, Սպարտակ ջան, ինչ պետք ա ասեր, հասկացա, որ շատ լուրջ եմ խոսում, երևի ամեն ինչ ինձանից կսպասել, բացի այդ արտահայտությունից։ Ես ինձ շատ վատ զգացի, շատ։ Լավ, նա տոնա ծառը բալես, լնայ, հին, այդպես, լավ, նա։ Լավը չի, ասմա չէ, այդ կեզ բան, լել բանի հետ էլից ես է, վատ զգացի, ինչի կարող աս ուտ բանը ասել, հա։ Ես մարդասպան չեմ, կարող այդ մասին դու նոր իմացար։ Լրիվ ահդ կորցրել ես, էլ լրիվ։ Ես աղջեմ եմ ունեցել, ասեմ քեզ իմանաս։ Հա։ Մարդկանց հանդեպ չես ունեցել, բայց ու աստծո հանդեպում ես։ Է, մեռնամ իրա զորության, ես իրան երբեք չեմ խաթում։ Հա, դե լավ է։
Իմջալոց ասեմ, որ այն ընկեր Ֆիլիպը դել չի խափում Մանուին։ Լավ էլ խափում է։ Պրոստո այդ քու հարիվ քուրը գլխի չի։ Այդ դրա տակտիկան մենակ ես գիտեմ, Ֆիլիպը ամեն ժուկն է։ Այդ տղա, որ խափելու լիներ, չեր ամուսնանա։ Բայց ասեմ քեզ, որ պատրաստվում են ամուսնանալ։ Հա, ու ես մի բան ասեմ, ես շատ եմ ուզում, որ իրանք երջանիկ լինեն։ Իմ քուրը որ երջանիկ լինի, որ վերջապես գտնի իր երջանկությունը, որ գոնե այդ ժամանակ ինձ ների։ Ոնց ների է։ Ինչ ես արել, որ մի հատ էլ սպասում ես դրան ներմանը։ Քեզ եմ ձեռից տարել։ Քեն բանի հետևից ես ընկա, աղջիկան խելքի տիրություն արա։ Սենց դենց դու որ չլեր, ես մեկը դրա այդ պսակողը չէի։ Բա ո՞ւմ է դեր պսակողը տղա։ Ուրիշին է բանում, այն նրան։ Մեկի կգտնեն էլի տնաշ են, մեծ ես ասում ում հետ, մեկա քրոջս հետ չէի ամուսնանալու։ Է, ջանու, ամենայն դեպս չեմ ուզում քրոջս հետ խռով մնա։ Հա, բայց ոնց որ ինքը ինձանից էր ես թեքեց։ Աղջիկ ջան, աշխարի դարբերը մեր վզին, դու ընկել ես այդ մանրուքի հետևից։ Է, մանրուք չի իմ քուրն իմ համար։ Մանրուք է, ինձ համար մանրուք է, ու ընդհանրապես աշխարն էլ է ինձ համար մանրուք ու մարդիկ էլ, ատենց։ Նեղացած եմ ամբողջ աշխարից, ոչ մեկի հետ չեմ ուզում խոսել, հոգնել եմ արդեն, երթվում եմ Վարդուշ, պապայի գերեզման հոգնել եմ, միակույսս այս այ մնացել, այ եթե սա էլ ինձ դավաճանի, իմ ակսս, այդ օրը կարող ես արխային իմ գերեզմանը փորել ու վսյո, այդ օրը ես էլ չեմ լինի։ Այդքան որ դու չլես, ես ինչ պտի անեմ է։ Ոնց ինչ պտի անես։ Բան արա, բապշետը ոչ ու բան էլ միարա, կեզ տանելու եմ հետս։ Իպսախ տեղներ հիմա էլ սախսախ թաղիր, տնաշեն։ Բա ինչ անեմ, աղջի, թողեմ ես արնետները կեզ կրծե, հա։ Ինչ արնետ։ Թշնամիներ ես։ Ծինգորբույ, ծինգորբույ, ծնձը ծինգորբույ, արամ։ Գնանք տոնաց արի մոտ, գնացինք, արի։ Ես կեզ չում կարձը, բայց լավ ես արևոր եկել ես։ Դավո քրոջդ կանչի։ Արի, արի, բան եմ ասում։ Դավո հիմա չէ։ Չէ, հիմա պիտի ասեմ, երեխեքը գնացել են ծաղկացոր, մնացել են գեսո բաբին, համել արի, բաբիի հետ կբայիշես։ Էլի դու։ Ես խաբար չեմ, ես չեմ կոնչը։ Ինքս եմ եկել։ Դավ ջան, գնա ուրիշ սենյակ, որովհետև ստեղ լիքը հարցեր կան պարզելու։ Չկա հարց, չկա պարզելու բան։ Ես գնացի թռա։ Բայց դու ինչի՞ չես գնացել ծաղկաձոր ու քեզ տվել կայֆերին։ Իսկ դու ո՞նց ես այդպես խոսում։ Քո հետ ավելի վատ պետք է խոսալ։ Էս ի՞նչ էր։ Էս ի՞նչ արեցիր, դու լրիվ գժվել ես, հա՞։ Իսկ դու հասկանում ես, երբ որ քնում էիր տանոյի հետ, հղիանում ու այդ երեխուն ներկայացնում որպես իմ երեխա։ Դու ես խելագար հորդ հաջողվել է քեզ էլ համոզել, որ այն երեխուն, որին սպասում եմ, քոնը չի։ Համոզելու կարիք չկա, որովհետև երեխեն իմը չի։ Շատ ճիշտ ես, այդ երեխեն քոնը չի, որովհետև դու արժան չես, որ ինքը քոնը լինի։ Դու ոնց կարող ես երեխա ունենալ, եթե դու ինքը դեռ չես մեծացել, այ մանկամիտ, այ փապայի ուղեղով ապրող մարդ։ Լավ գոռում ես, լավ պաշտպանվում ես, չնայած այդ ձեր մոտ լավ աստացվում։ Մեր միակ սխալն էր, որ օրերից մի օր հայտնվեցինք ձեր ճանապարհն ու ճանաչեցինք ձեր ողորմելի ընտանիքը։ Իսկ իմ դժբախտ օրերը սկսեցին այնօրից, երբ որ ես որոշեցի քեզ այդ ամուսնանալ ու քեզ վերաբերվեցի ինչպես թագուհու։ Ափսոս, հազար ափսոս, ես ես ինչ արեցի, ես իմ կյանքը խորտակեցի, ես Հա, էլի մտար դերիդ մեջ։ Չնայած ասեմ, որ քո մոտ դերասանությունը լավ է ստացվում։ Ահ։ Ահ։ Դավա։ Բաբի, ի՞նչ եղավ։ Թող։ Բաբի, վեր կաց։ Թող, չկպնես դու ինձ։ Դավա։ Բաբի, ի՞նչ եղավ։ Ինձ տանում։ Արի կասը։ Թող, թող։ Դու ապուշ ես, մի փոքր չափի զգացում ունես, թե չէ։ Կարող ա մի հատ էլ ծեծես, մարդը մի բան էլ ասեցի։
ու իմ աչքից ոչ մի բան չի վրիպում, ես շատ ճիշտ տեսա ամեն ինչ։ Լավ էլ վրիպում է, եթե մոռացել ես։ Ինչն եմ մոռացել, Վիտուս։ Սաթենի մասին, որ քեզ ասել եմ։ Ինչ ես տես նայում։ Մենք դեռ հիվանդանոցում ենք, որ ես քեզ իր մասին ասել եմ, որ ինքը մահացու հիվանդա։ Այդ ժամանակ ես գաղափար չունեի, որ ինքդու տանուն կարեն իրար հետ կապ ստեղծեն։ Վիտուս, գլխիցս թռել էր լրիվ։ Հիմա ես չգիտեմ ինչ անեմ, տանուին դրա մասին ասեմ, թե չասեմ։ Ուզում եմ, որ ժամանակին ինք հետ հարաբերությանով վերջ տա։ Թե այդ աղջկան խղճամ ու լրեմ։ Վայ Վիտուս, ավելի լավ մտածեի, որ ինձ դավաճանում ես, քան թե սենց։ Վիտուս, պապան ծվիր։ Հե՞։ Ոնց ես, Լիլիթ։ Լավ։ Վիճ, եթե ես չեմ սխալվում, դու ինձ հետ խոսելու բան ունեիր։ Չէ, տանո ջան։ Ինձ ու տանոյն մենակ դու։ Մնամ էլի, խոստանում եմ, ոչ մի բան չեմ խոսի։ Երկրորդ անգամ չկրկնեմ։ Խոսելուց առաջ երկար կմտածես։ Կարպիչի դպրոցն անցած մարդու համար դժվար չի հասկանալ, թե շուրջը ինչ է կատարվում։ Տանանգելի հիվանդությանս մասին։ Վիտյոք, մենք աղբերներ ենք, եթե ինչ-որ բան ունես ինձ ասելու, խնդրում եմ, որ ասես։ Դու հասկանում ես, մենք աղբերներ ենք, մինչև մահ։ Մենք միշտ սովորել ենք պարզ ու մաքուր լինել։ Եթե բան կա ինձ ասելու, ես քեզ խնդրում եմ ինձ ասա, Վիճուկ, արի իրար հետ խոսենք, որ մեր մեջ մութ բան չմնա, որ մեր հոգիները հանգիստ լինեն։ Սաթենը… Ես հասկացել եմ, որ Սաթենին վերաբերող հարցը… Վիճուկ, Վիճուկ, լավ չես։ Վիճակ, բրա, Վիճակ, ակրության, ակրության, Վիճակ։ Ես իր բոլորի մոտ քեզ գովում էի։ Լավ, դու չես իմանում ինչ է եղել։ Բաբի լավ էր, դու եկար կրվեցիր, ինքներ վատացավ։ Լավ, բաբին իմ հետ լավ չի վարվել։ Դու լավներ, դու էպ չացար։ Բաբի իմ բան չի լինի, ոչ իրան, ոչ էլ իրա երեխուն։ Պսյո, ես կեզանից տեղացա, ինգերը չէ։ Ես ինձ զոլում աշխարը,
Անիցված անժը, բաց դուրը! Ոգեց ինչի տստան, ոգեց ինչի տստան, եսիչ դարձերից անժել, բաց, բաց տեստեքո յուրեց ինչը մնացը, վետ ուրեն չես բացով, ես եմ թուրում, ես ինչ զուրում աշխարը, ես եմ թունը չի։ Դու չպետք է այստեղ լինես։ Ոնց ես քեզ զգում։ Քո ներկայությունից վատ։ Երբ գնաս այստեղից լավ կլինեմ, չափազանց լավ։ Բաբի միջխայնացի, որ նորից չվատանաս։ Բաբի չափն անցա, բայց հավատա ես էլ իմ արդարացումն ունեմ։ Չեմ ուզում երեսը տեսնել։ Ոնց եմ սխալվել կարծելով, թե դու ուրիշ ես, թե դու բոլորից լավն ես, որ քո տեսակը հորդ հետ բոլորովին կապ չունի։ Եթե տեղերով փոխվեինք, ինչ կմտածեիր, կհավատայիր ինձ տեսնելով։ Ես ոչ ուզում եմ փոխվել քեզ հետ տեղերով, ոչ էլ ուզում եմ տեսնել քեզ։ Ու կարող այնպես ստացի, որ այս ժամանակի ընթացքում մոռանամ իմ սխալների մասին, իսկ իմ կյանքի ամենամեծագույն սխալը քեզ հետ ամուսնությունն էր։ Միշտ գնա ու քրոցս միջղայդացրու։ Դավջան, բալեսը լսպասի, հա։ Էս սպասել չկա, դու վատն ես, դավայ։ Ես է գիտեի լավ տղա էր։ Չպետք ամեն գայինք, պիտի բաբիենց հետ մնայինք, դու էլ ցենց չէ իր վատանա։ Ես Իվան չեմ։ Թե իմ մտքով ինչ անցա, որ գնացինք ծաղկաձոր։ Ոչինչ բան չկա, կասենք հիվանդանոց ամեն ինչ լավ կլինի։ Հիվանդանոց պետք չի, ստեղ միտեղ կանգնի։ Տղա ջան, ուր կանգնի, հակառակը պիտի հնարավորինս արագ վարի, կանգնի։ Իմ կյանքն է, ես ոնց ուզում տենց էլ վարվում եմ իմ կյանքի հետ, ստեղ միտեղ կանգնի տանը։ Մի կպի ինձ, ես Հիվան չեմ։ Ես ինչ ես դու դարձել, Վիտուս, անտանելի ես ուղակի։ Ուր ես գնում։ Լսի, կսարես, նորից կվատանաս, ցուրտա։ Իմ վատանալ ընդհանրապես սրտի հետ կապ չունի։ Վիտուկ, դու ինձ բան էիր ուզում ասեիր ու այդ պահին վատացար։ Տանո, դու էլ քո կողմից, հա մի ճնշիր ես խեղճին։ Վիտուսն է խեղճ, գիժ է դարձել լրիվ։ Բրատ, ինչ ես մտածում։ Տարօրինակ է իրան պահում, ես լուրջ անհանգստանում եմ իր համար, տանո։ Ֆրիկն է զանգում, ասել եմ խոճապ չստեղծի։ Պատասխանի տես ինչ ասում։ Լիլի, ես քեզ պտի չլսեի, չպտի դանակի տակ պարկեի։ Առաջի մետ ամեն ինչ նորմալ էր, իսկ հիմա չգիտեմ ինչ էր կատարվում այդպես։ Վիճակ, բրատ, խնդրում եմ, հանգստացի, ամեն ինչ նորմալ կլինի, ես քեզ խոսք եմ տալու, ամեն ինչ նորմալ կլինի, սենց, պրոստա ապուշ ժամանակ է, այդ ամեն ինչը կանցնի, դու պրոստա հանգստացի ու վսյո, ես քո հետ եմ ու մինչև կյանքի վերջ։ Տանո, իմ ուղեղի մեջ ինչ-որ ձեներ է լսվում, ինչ-որ մարդիկ կան, երեխա, լաց, ավտովթար։ Ու ինքը այդ ամեն ինչը իրացնողների հետ է կապում, տանո, իրան թվում է, որ այդ մարդիկ իրացնողներն են, այդ լացող երեխան էլ ինքն է։ Տանո, ցնդում եմ,
Վերական խնդրում եմ, օգնի ինձ, օգնի ինձ, չեմ ուզում այդ աղմուկը, որ ուղեղումս լինի, օգնի անենք այդ ամեն ինչ իմ ուղեղի մեջից, խնդրում եմ։ Դե հիմա ինձ լսի ուշադիր, այդ ես եմ քեզ խնդրում, դու ուժեղ մարդ ես, ու մենք իրար հետ միասին սրա լուծումը կտնելու ենք, մենակ խնդրում եմ քեզ հանգստանաս, որտեվ ես քեզ տանելու եմ հիվանդանոց, դա մեզ առաջեշտա, դու ուժեղ ես ու կարելու ես։ Չէ, հիվանդանոց չէ, արդի ինձ դու ուտար։ Ես եմ ես, ձեր անշնորհ հայրիկն եմ ես, հարցեք տալիս թե ինչ գործ ունեմ ես այստեղ, պատասխանեմ ես ձեզ, ես եկել եմ, իմ պատվի վերջին մնացուկները ջնջել, ով են լավ կանես քեզ հայելու մեջ նայես, Հատեն ասեն, ինչ որ անում ես, ենում տարանայք է չոքել ենս, ինքը վապշի հետքան կա դրան արժան, հատե չէ։ Նա չէ, բայց դու կա, վատվակարջիքին գրաց, գրաց իզնից, բաժավով գրաց։ Հատրան որ ես է կեջուք ես տե, ա։ Թե եկել ես ազատությունը նշեք, վերջապես ազատ ես, վերջապես հասակ իրար։ Սպարտակ, ես բարձրանամ։ Հրելա, ես չեմ կարատ իվանամ, իմ ու գոպ պանալ, չեմ կարատ։ Քո շահին օգտագործիր մեր բաժանումը, նոր կյանք սկսիր, բայց ոչ ես ձևով, սա նողկալի ա ու ոչ քեզ պատվաբեր, ամոթ, ամոթ։ Տղիտ հետ ապրես, ես ինչ անեմ, ես ինչ անեմ, ես ում հետ ապրեմ։ Նրա հետ ում հետ երազել ես ապրել, ու ես քեզ խանգարել եմ։ Սիրու համար ես ես ունենք է, նեղ կեզ դու, ես կեզ իրոք խղջում։ Լեաբրոնեին կան չեք թող ինձ անվահացնել։ Կան չեք, կան չեք, թող իրենք էլ անվահանան։ Ես մեծահոգ եմ, բարամբոր եմ, դալիս եմ։ Սպարտակ ջան, իչի հորդ տունտար։ Ես որ իշտեմ չի գիտեմ ինչ եմ անել, կարողոց են տարել չամ դիվալում արը, ես որ մտացում եմ է թողոցային է կարող իրան ես վիճակում տենա, ես արդեն ծտում եմ։ Սպարտակ ջան, խնդրում եմ, տարտուն որ ես էլ հանգիստ լինել։ Ոչ մեկ չի հայտվում այդպիսին, միջանքում միշպես էի եսը։ Հլի մեր վերկաց, վերկաց ասում է։ Դուր ես տարում տարը, տարում դիրում եք միկավեր աշխապրենք։ Նա թավաճի կեսըլը։ Ինչ ասում ես, ոմոր մեկը գա քեզ ես վիճակում տենա, հա, տենա, որ հարպած ես բան, ասի արին ես իմ յուր, հա, դու մեծ հավակի քեզ։ Գրում ենք դեպրում, տարիք ասեմ ձնք, նրան կամերը շապրենք է։ Չկանգրես կրում եք։ Այդ չիրավատ, ու չեք ուղազույի լողարում, ասես տուսեք,
Այ եկել է որ տեսնես ինձ այսենց տես Ես ասում եմ Մամ, եթե պապան Սպարտակի հետ ինչի համար ես անհանգստանում։ Յուրայի այդ վիճակը, Էմիլի ջան, Սպարտակին կարող է հունից հանել։ Մամ, պապան շատ խմած էր։ 37 տարվա ընթացքում ես դրան նման վիճակում չեմ տեսել, բալես։ Ես նրան չճանաչեցի։ Ինձ թվում է, որ քո որոշումն է նրան այդ վիճակին հասցրել, այսինքն այն միտքը, որ դու կարող ես նրա կողքին չլինել, շոկի մեջ է գցել նրան։ Ես իմ մասին այդքան մեծ կարծիք չունեմ։ Առավել ևս Յուրայի համար այդքան կարևոր չեմ եղել։ Իսկ ես կարծում եմ, որ դու նրա կյանքի ամենաճշմարիտ ուղին ես։ Առանց քեզ նա չի կարող, մամ։ Յուրան փաթաթվել էր այդ կնոջ դրան ու գրեթե լաց էր լինում։ Էմիլի, դու հասկանում ես, լաց էր լինում։ Մամ, ես տղամարդու լացի մեջ ոչ մի վատ բան չեմ տեսնում։ Հակառակը, բայց երբ տղամարդը հարբում է անգիտակից աստիճանի մոռանալով պաշտոն, ընտանիք, տուն, դիրք, չեմ ուզում շարունակել, Էմիլի։ Մամ, լավ, դու հանգստացիր, նստի, ես քեզ համար հիմա թեյ կբերեմ։ Հիասթափվեցի տղամարդ ասվածից, այդ ինչ էր, այդ ինչ էր, ես նույնիսկ բարերով չեմ կարող ասել, թե նա ինչ դարձավ իմ աչքին։ Ավելի ճիշտ կարող եմ ասել, ոչինչ, նա ինձ համար դարձավ ոչինչ, Էմիլի։ Մամ, սենյակդ գրեթե պատրաստ է, չես ուզում տեսնել։ Սպարտակս ուրիշ է, նա հոր նման չի, ես նրանով պարծենում եմ Սպարտակովս, նա քեզ Էմիլի ջան սիրում է ու քեզ իմ ճակատագիրը չի սպասվում, հաստատ։ Մամ, ես վստահ եմ, որ պապան էլ քեզ է սիրում, ուղղակի նա հիմա շփոթված է։ Էմիլի ջան, դու շատ միամիտ ես, երեխա ես, ուզում ես շատ հարցերում լավատես լինել։ Աստված իմ, Յուրի, դու ինձանից լավ վիճակում չէիր, մեզանից դու էիր բախտավոր, իսկ ես եկա և դա էլ քանդեցի։ Բաբի, քննած կլինի, մի ձեն դու ավել լավը արտնասնի, որ գիշերը չվախենա։ Ես քեզ համար հոգեբան կգտնեմ, քո ես հիվանդության հետ կապված, պատասխան կա, ու կա, կարող է մենք չգիտենք։ Ինձ հոգեբան պետք չէ։ Կօգնես ինձ բացահայտեմ իմ պատմությունը։ Ես էլ եմ ուզում իմանամ որտեղից եմ, ովքեր են իմ ծնողները, ու ես ինչ պայմաններում եմ հայտնվել մանկատանը։ Ու իմ մոտ է ցանկությունը շատ մեծ է։ Արա, մենք քեզ ենք Երանի տալիս, դու մեր հետքերով ես գալիս։ Երեխեք, Դավոն ու Բաբին տունը չան։ Ալո, ալո, Դավետ, ուրեք, լերը խուսատուր Բաբին։ Ինչ իմացակ, որ մենք տանը չենք։ Մենք եկել ենք, բայց դուք տանը չեք, լերը խուսատուր ասում եմ Բաբին։ Բաբին քնացա, ոնց տամ։ Մի վերք են լա, չհասկացա, այդ դուք ուրեք, որ մի հատ էլ Բաբին քնացա։ Հիվանդանոցում, Բաբին վատացավ, մի շբերեց մորգ։ Այ ինչ մորգ, հիվանդանոց, Բաբին հիվանդանոց անկեղ։
Ինչ է եղել։ Հլա հարցրու կարող է խոնաբան աղել։ Դա ուրեմն լսի ինձ ուշադիր։ Կամ բաբին արտասում ես, որ ինքը պատմի ինձ ինչ եղել, կամ էլ դու հենց հիմա պատմում ես ինձ։ Ես գիտեի ինձ էլ չես շանաչ։ Ճաստդ կուզենայի կործրած լինեի, որ կողքովս անցնեի ու ցտ անտարբերություն զգայի, ոչ թե մերը դաշնում այս։ Եթե միջև էտ է ծանկությունը չունենար, այսօր վանից հետո կեսը ստենալուց հետո, աստատ կուզեր բաժամ։ Մերեց ինձ պետք է ծղեր։ Պետք է կործնեիր նոր հասկանայիր, որ պետք է։ Թեն, մի ասել էի այն, հարուսների տիպկա են պճացած են, որ ուզում են ամեն ինչ ունենան։ Կապչունի մարդու տեղ գտնեն, չեն տնի, թո իրաս կող կլնի, թե դի կլնի որպես իր վեշ բան կարդիրոպի գլխին դրած, կապչունի էլի տոլնա տոլնի դեմքով, սես պա են, չէ? Իսխալ կյանք ստացվեց ինձ մոտը, ահատղաճան ես երկնակամարում, չգտա իմ աստղը, յուրի բալայան իր աստղը չգտավ։ Շատերը չեն գտնում, այդ շատերը չեն իշտում եսքան։ Ինձ տղաճան անտարբերությունը կուլ տվեց, յուրի բալահանին անտարբերությունը կուլ տվեց իս դրանից պատպան։ Մի դու որ վապշեք ես ինչ-որ պան կուլ տա, որ հայտնվես հատակում, ոնց որ հիմա ես հայտնվել։ Այվ առաջր մամերը դարձը մուն ուզում տամ կեզ էլ է, ինչ ես ինձ համար դեմ ընգում։ Պապս մեղկը, պապս համոր եմ մտացում, հետ մարդ ինչքան բան ար է, ինչքան դժվարություն նրա տես է, որ դու հասնես ես օրվան, ես դիրկիտ, թող որ պապս հիաստավի։ Հիպխանջար պապը դիզնիտ 27 տարի առաջ է հիաստավվել, ես չկարվացա իրահույսերը արդարացնել, մի քիչ կամաց քշիր։ Ոչինչ, այն հեքիաթը, որ կա նրա մեջ, թող ապրի լավոր։ Այ չես խապե, մերը չեք ես ուղարկեց իմ հետևից։ Մերը սրեշտակեր ինչ էլ էր տևերիտ, որը դու տենց էլ չի գրա ամտեցիր։ Իտղաճային յուրի բալայանին տված կյանքը ես չմարդարացրեցի։ Կերորդակամ չի տենում այն։ Նույնիս պճացած հարուսներին։ Միշի հիաստապես նումը։ Արհակ ինչ եք նստել, վերկացավ գնանք հիվանդանոց։ Ուրեմն լսի, դու վիտյոք ետ կմնաս տանը, ես կգնամ։ Հետք ես ինչի է թվում, որ դու պտի գնաս, իսկ վիտյոքը մնա տանը։ Բաբին լավա ու երեխեն էլ լավ, ու մեզ հայտնի է, որ Դավոն խապել չգիտի, այսինքն ճշմարտությունն ասում։ Հիմա որ մենք գնանք հիվանդանոց, դա վատա լինելու համ Բաբիի համար, համ երեխու, որտև արթնացնելու ենք։ Միշին կարելի է բռնել ու մի լավ սխկել։ Բաբիի հետ խոսելուց ու որոշ բաներ պարզելուց հետո ես դա կանեմ։ Ֆրիկ, ոնց ա տեղ վիճակը։ Սպտելի, խոճապար, վիտուսի համար անհանգիստ ենք։ Վիտուսը տաննա, բայց մենք ուրիշ խնդիրը ունենք, բացի վիտուսը։ Ինչ ա եղել։ Առավոտ շուտ ժողովրդին հավաքում ես ու գալիս եք։ Բայց ասա ինչ ա եղել, դուր վիտուսին ձենը լսեմ։ Մալած ես, Միշիկ ջան, ես դուխ ես հավաքել, եկել նստել ես աթոռիս, ինձ էլ կանչել ես, որ տենամ ուրախանամ։ Դու ինչի հիման վրա ես եզրակացություններ անում։ Երբ։ Միշտ։
Թասուշի տակ ես խոսում, բան չեմ հասկանում, լե մարդավարի խոսա ասեմ։ Ինչի հիմա վրա ես եզրակացրել, որ տանոնա բաբի երեխու հայրը, ու ոչ թե ես։ Ինչի դու այդ եզրահանգման չես եկել։ Ես այդ կարգի չեմ իջել։ Իմ մտքերը չեն կարող այդ կարգի բղծված լինել։ Հա, բայց շուրջը դիրող իրականությունն է բղծված, ու մեկ էլ այն աղջիկը, որին դու տուն էիր վերել ու պահում էիր։ Ես գնացի բաբիի մոտ, ամենավերջի ձևով վիրավորեցի նրան, վատացավ ու ընկավ հիվանդանոց, ու հիմա ես ինձ հարց եմ տալիս, թե ինչի հիման վրա ես այդ քայլին գնացի, ինչի ես նրան միջև վերջ կորցրեցի իմ կյանքից։ Չեմ եկել աթոռիդ բազմելու, պապ։ Դու այդ աթոռին արժանի չես ու դավայ, դավայ։ Չէ, ես ուզում եմ իմանամ, դու ինձ ինչի հիման վրա ես համոզել, որ բաբին տանոյ երեխունա սպասում։ Դե կներես, կներես, որ ասացներիս շոշափելի ապացույցներ չեմ շարել դիմացդ։ Մեծ հաշվով դրանք քեզ պետք չեն, որովհետև դու այնքան կույր ես, որ չես տեսնում դրանց ֆլիրտը։ Գնացել ես, սուտի լացա եղե, կոկորդիլոսի արցունք ա թափել, սուտի վատացել ա, դու էլ տարել ես հիվանդանոց, հիմա էլ ականջներդ կախարած եկել ես, առավոտ չեմ վերկաց գնահա, ինձ քեզպես տենց անթասիպ տղա պետք չի, դավայ։ Իսկ ես չեմ ուզում ապուշի պես քանդել ընտանիքս, հրաժարվել իմ երեխուց միայն նրա համար, որ դու ես այդպես ուզում։ Ես չեմ այդպես ուզում, արա, ես բաբշե քեզ համար ոչինչ չեմ ուզում, ոչ մի բան չեմ ուզում, գնա անգի ոտները, թող քեզ ների, իրար հետ ապրեք, որտեղ ուզում եք, դու ինքը ու մեկ էլ այդ բանը, տանոն, բալայան, հա, մոռացա, մեկ էլ իրանց երեխեն։ Բաբին ինչ չեր ստում, ու ոչ էլ տանոն, որովհետև ես նրանց հայացքներում իսկական ագրեսիա ու չարություն տեսա, իսկ մեղավոր մարդիկ այդպես չեն վարվում, կպաշտպանվեին։ Գնա ցավդ տանոն, հա, գնա ինչ ուզում ես, ոնց ուզում ես, այնպես էլ արա, մենակ գնա, դու ոնց դեպիլ կայիր, ատենց էլ դեպիլ մնացել ես մինչև հիմա։ Դեպիլ կլինեմ այն ժամանակ, երբ որ բաբից ու իմ երեխուց հրաժարվեմ առանց լուրջ հիմքերի։ Արա ինչ ուզում ես, բայց իմ տնից հեռու։ Ես թույլ չեմ տա, որ դու ինձ խայտառական ես քաղաքով մեկ, թույլ չեմ տա, չեմ խոսում այդ բալայաններից ու մասնավորապես բալայան տանոից, դավայ։ Սրա համար էլ ինձ ես գիշերով հանել ա ու բերել աստեղ, որ գնա թող այդ ամառակ գնիկը դու այդ բալայան տանոն ծիծաղ են վրետ, դեպիլ, դեպիլ։